Ողջունում եմ սիրելի բարեկամներ, մեր ծառայությունը սկսված է, մինչ կանցնենք մեր պատգամին, թույլ տվեք շնորհավորել այսօր բոլոր կանանց, բոլոր մայրերին, տատիկներին, չէ որ այսօր Ամերիկայում ամեն տարվա մայիս ամսվա երկրորդ կիրակին տոնում են այստեղ մայրերի տոնը, ես կարծում եմ բոլոր տոներին ոչ թե գերազանցող տոն է, այլ բոլոր տոների հետ հավասար պատվի արժան տոն է, որովհետև կարծում եմ, որ աշխարհում ամենալավ մարդիկ մայրերն են, բայց ունեմ մեկ ուրիշ կարծիք էլ, որ ամենալավ մայրերը քրիստոնյա մայրերն են, ինչու որն է նրանց առանձնահատկությունը սովորական մայրերից, որովհետև նրանք կրթում են, նրանք մեծացնում են իրենց որդիներին աստվածահաճո կյանքով, նրանք մի ամբողջ գիտակցական կյանք իրենց որդիների ներսում սրտի մեջ դնում են որոնումներ առ Աստված, եւ սա է այդ գեղեցիկ ամենայն դեպս ինձ համար առանձնահատկությունը, յուրահատկությունը, որ ունեն քրիստոնյա մայրերը, որոնք իրենց որդիներին, երեխաներին առաջնորդում են դեպի ճշմարտության մեջ, դեպի Աստծոտուն, դեպի հավիտենական կյանք եւ դնում նրանց մեջ որոնումներ դեպի Տեր Հիսուսը։ Սա շատ կարևոր միսիա է յուրաքանչյուր մոր համար, ծնողի համար այս երկրի մեջ իր ապրելու ընթացքում։ Փառք Տիրոջը, շնորհակալ եմ, որ բոլորդ միացել եք, սիրելի մայրեր եւ կանայք, դուք եղեք օրհնված, միշտ այդպես մնաք գեղեցիկ եւ կանացի, միշտ լինեք ուրախ, թող միշտ ձեր կյանքում առաջնորդեն գեղեցիկ սիրուն հոգևոր գարուններ իրենց փարթամությամբ, բնականաբար Տիրոջ առաջնորդությամբ, թող ձեր ընտանիքներում, ձեր կյանքերում եւ ձեր հատկապես մայրության մեջ միշտ լինի Աստծո շնորհքը, Աստծո ողորմությունը, մենք կարիք ունենք բոլորս էլ յուրաքանչյուր բան, որ անում ենք մեր կյանքում, անենք Աստծո շնորհքով, Տիրոջ առաջնորդությամբ, որովհետև այն գեղեցիկ է ավարտվում, այն գեղեցիկ ռեզուլտատ ունի։ Ամեն, այնպես որ կրկին անգամ թույլ տվեք շնորհավորեմ բոլոր մայրերին այս գեղեցիկ օրվա կապակցությամբ, որոնք ապրում են հատկապես Միացյալ Նահանգներում, եւ հայտարարությունը, որ պատգամի սկսելուց առաջ ուզում եմ ասել բոլորիդ, ինչպես անցյալ Կիրակի նախորդ ծառայությանը մենք խոստացել էինք, որ մենք ձեզ համար կներկայացնենք անպայման մեր YouTube-յան ալիքի ուրեմն էջը, այնպես որ սիրելի եղբայրներ եւ քույրեր, սիրելի բարեկամներ, բոլոր նրանք, ովքեր արդեն միացել են մեզ կամ էլ կմիանան ավելի ուշ կամ հնարավոր է միանան հաջորդ օրը վաղը միացնեն եւ նայեն, ուզում եմ ձեզ բոլորիդ համար ասել, որ այստեղ այս ծառայության ներքևում այն նախորդ ծառայությունը մեր եկեղեցու ադմինը արդեն դրել է ուրեմն YouTube-յան հղումով էջի մեջ, եթե ուշադրություն դարձնեք, թող ծառայությունը ավարտվի, ուշադրություն դարձրեք, որ էջի մեջ արդեն դրված է մի պատգամ, ընդամենը մեկն է դրված, սակայն YouTube-յան էջում դրված են մեր բոլոր արդեն ծառայությունները, որոնք մեր եկեղեցուց են հեռարձակվել եւ վիդեոներ, շատ հետաքրքիր տեսանյութեր, բանաստեղծություններ, քարոզաշարքեր, որոնք ուրեմն արել են մեր եկեղեցին, այդ այս պատճառով խնդրում եմ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, հետևելով հետևյալ հղմանը, որ այս ծառայության հենց տակը ճանաչիր Աստծո ժամանակները պատգամի վրա դրված է։ Քեզ մնում է ընդամենը սեղմել եւ քեզ մի անգամից կտանի մեր YouTube-յան ալիքը, որտեղ կրկին անգամ խնդրում եմ բաժանորդագրվես, սեղմես զանգակը, որպիսի ունենաս թարմ տեղեկություններ մեր YouTube-յան ալիքի ուրեմն թարմացումներից լավ շատ կխնդրեմ, որ բոլորդ դա անեք, որովհետև կարծում եմ մեկ կիրակի հետո մենք այլևս Facebook-յան լայվով չենք ծառայի, ապա կծառայենք հենց YouTube-յան ալիքից ուղիղ եթերով։ Շնորհակալություն, կարծում եմ բոլորդ էլ անելու եք եւ այսպիսով ուզում եմ ձեզ հիշեցնել ամփոփման կարգով ավելի ճիշտ ասել, որ անցյալ ծառայությանը մենք խոսել ենք ձեր բոլորի խնդրանքներով ճանաչի ժամանակաշրջանները պատգամի առաջին մասը եւ բոլոր նրանք ովքեր չեն լսել
խորհուրդ կտամ անպայման դիտել այդ ուրեմն պատգամը, որը նաև այս էջում է դրված admin-ի եւ YouTube-յան ալիքում կա, բոլոր ինչքան պատգամներ մենք ունենք, այդ YouTube-յան ալիքում արդեն տեղավորված են։ Եվ ուզում եմ ամփոփելու կարգով ասել բոլոր նրանք, ովքեր հիմա միացան մեզ, չեն նայել նախորդ ծառայությունը, կամ եթե դուք դիտել եք, թույլ տվեք ամփոփել, որպեսզի ավելի հեշտ լինի ձեզ վերհիշելու ինչի մասին ենք խոսալու, որովհետև խոսելու ենք երկրորդ մասը, ճանաչիր Աստծո ժամանակների, որպեսզի կարողանաս արդեն ճիշտ կապել, հա, անցածը այսօրվանի հետ։ Խոսեցինք ներողություն 6 ժամանակաշրջանի մասին, որտեղ խոսեցինք առաջինը, քանի որ այս բառը ամեն մի ժամանակահատվածի մեջ օգտագործվելու է, թույլ տվեք ժամանակաշրջան բառը շատ չօգտագործել, ասել միայն ժամանակահատվածների անունները։ Առաջինը, որ մենք խոսեցինք, առաջին ժամանակաշրջանը, որ եղել է մարդկության պատմության մեջ Եդեմի պարտեզից սկսած, դա կոչվել է անմեղության, եւ այդ անմեղության ժամանակը եղել է այնքան մինչեւ Ադամի մեղանչումը, երբ Ադամը մեղանչեց ու մինչեւ ջրհեղեղ եղավ երկրորդ ժամանակահատվածը, որը մենք անվանեցինք խղճի ժամանակաշրջան կամ ժամանակահատված, ինչպես կկամենաք, այնպես էլ ասեք, ժամանակահատված, եւ դա տևեց մինչեւ ջրհեղեղը, սակայն ջրհեղեղից հետո մինչ Բաբելոնի աշտարակի փլուզումը այդ երրորդ հատվածը կոչվեց քաղաքացիական ղեկավարման ժամանակաշրջան եւ նրանից հետո չորրորդը երբ մեկնարկեց դա եղավ խոստումներինը, սա ընդհանրապես ամփոփելու կարգով եմ ասում, որպեսզի կարողանանք հիմա ճիշտ երկրորդ մասը կապել սրան առաջինի հետ։ Չորրորդը եղավ խոստումների, դա սկսվեց, պատկերացրեք, չորրորդը սկսվեց դեռ չորրորդը արդեն սկսվեց ծննդոց 12-րդ գլխից, որտեղ Աստված Աբրահամի հետ հանդիպեց, Աբրահամին խոստումներ տվեց եւ այդ խոստումների ժամանակահատվածը տևեց 430 տարի մինչև Ելից գրքում Իսրայելի հրեա ժողովրդի դուրս գալը, հա, հрьяաների դուրս գալը։ Հрьяաների դուրս գալուց հետո մինչև Քրիստոսի խաչելությունը այդ ժամանակահատվածը կոչվեց օրենքի, չէ՞ որ հիշում եք անապատում արդեն երբ որ հрьяաները դուրս եկան Եգիպտոսից, անապատում արդեն Աստված Մովսեսին տվեց օրենքը եւ դա տևեց, իհարկե օրենքը չէին կատարում մարդիկ, բայց դա կոչվում էր օրենքի ժամանակաշրջան մինչ Քրիստոսի խաչելությունը։ Այն ժամանակ երբ Քրիստոսը խաչվեց եւ հարություն առավ եւ մենք անցյալ հավաքույթին խոսեցինք այն մասին, որ երբ որ Գործկառաքելոցի 10-րդ գլխում այդտեղից ամեն բան սկսվում, հա, իհարկե Պենտեկոստեից սկսվեց ամեն բան, երբ որ Սուրբ Հոգին թափվեց, հեղեղվեց մարդկանց վրա, բայց երբ կոչվեց Աստծո փրկարար ծրագրի իրականացման շնորհքի ժամանակաշրջան 6-րդը, երբ Աստված առաջին անգամ Տիրոջ հրեշտակը այցելեց Կորնելիոսի տունը, որը հեթանոս մարդ էր, եւ Կորնելիոսից հետո այցելեց Պետրոսին, որը տանիքի վրա նստած ցերեկվա ժամին սպասում էր մինչ ճաշ կպատրաստեն իր համար, եւ տեսավ սփռոցը զանազան գազաններով, սողացող, թրջող եւ այլն, եւ Աստված խոսեց Պետրոսի հետ, այդ տեսիլքը ցույց տալով, փոխաբերական իմաստով բացատրելով, որ այնինչը, որ ես մաքրել եմ, որտեղ Պետրոսի համար այդ սփռոցի վրա բոլոր կենդանիները պիղծ էին ուտելու համար, սակայն Աստված բացատրեց, որ սրանք խորհրդապատկերն են հեթանոսների, որոնց հետ դուք չեք շփվում, որոնց հետ դուք չեք ուտում խմում, որոնց դուք կարելի ասել մարդու տեղը չեք դնում, մի խոսքով, եւ երբ որ Տերը խոսեց Պետրոսի հետ եւ 3 անգամ այս ասեց, 3 անգամ եւ նույն բանը կրկնեց, Պետրոսը իջավ տանիքից, գնաց այցելեց Կորնելիոսի տուն, ինչպես տերներ իրան առաջնորդել, ասել, եւ Կորնելիոսի տանը հետագայում տեսնում ենք արդեն Սուրբ Հոգու հեղեղումը թափվեց ընտանիքի վրա, Կորնելիոսի աղջիկները սկսեցին տեսիլքներ տեսնել, մարգարյանալ, մի խոսքով ռեալնի Սուրբ Հոգու անձրևներ տեղի ունեցան այն մարդու տունը, ում հрьяաները կհամարեին հեթանոս, ում հрьяաները կասեին, որ Աստված չի կարող նման մարդու հետ գործ ունենալ, սակայն Փառք Տիրոջը, որ 6-րդ ժամանակաշրջանը, որը կոչվեց շնորհքի ժամանակաշրջան, դա եղավ նաև մեր հեթանոսներիս համար, լավ, որովհետև մենք նույնպես քրիստոնեությանն ենք դարձի եկել հեթանոսությունից, լավ, եւ մենք նույնպես այդ սփռոցի մեջ տեղավորված այն տեսականիից էինք, որից հрьяաները խուսափում էին եւ որից հрьяաները ուրեմն կարելի ասել նաև զզվում էին, որովհետև իրանք հեթանոսների հետ անցյալ ծառայությանը ես իրանց
հարաբերությունները եւ կարծիքը հեթանոսների մասին մանրակրկիտ ասել եմ։ Շատ լավ, իսկ հիմա անցնենք ձեզ համար բոլորիդ անհանգստացնող, որքան էլ կամենում ենք այս թեմաների շուրջ միշտ չխոսել, չկենտրոնանալ, որովհետև նման տեսակի թեմաներ եկեղեցիներում ամեն օր չէ որ խոսվում են, լավ, բայց քանի որ մենք անցնում ենք այնպիսի ժամանակներով, մենք քայլում ենք գլոբալ համաշխարհային իրադարձություններին ընդառաջ, այդ էս պատճառով մենք խոսում ենք այն մասին, ինչը ձեր պահանջն է, եւ դա բնական է։ Դուք ուզում եք իմանալ, որ ինչ է լինելու վերջին ժամանակներում, ինչ է ասում Աստվածաշունչը այդ ժամանակների մասին, կրկնում եմ, սա վերջին ժամանակներն է, թե ոչ, նեղության ժամանակներն է, թե ոչ, եւ ինչ է լինելու, իհարկե բնականաբար բոլորին անհանգստացնող մի հարց, ինչ է լինելու Աստծո ժողովրդի հետ։ Լավ, շատ լավ, ուրեմն ինչ եմ ուզում ասել, 6-րդ ժամանակաշրջանը սա այն է, որի մեջ մենք այսօր կանք միասին, որը կոչվում է Աստծո փրկարար ծրագրի իրականացման ժամանակահատված եւ դրան անվանում են շնորհքի ժամանակաշրջան։ Շատ լավ, ուրեմն սրանից հետո, այս ժամանակաշրջանի ավարտից հետո անմիջապես կսկսվի մի կարճ միջանկյալ ժամանակահատված 7 տարիների, ոչ մի ժամանակաշրջանը չի ունեցել այդքան կարճ, դա կարճ է այն պատճառով, որտեղ դա այնքան սարսափելի ծանր ժամանակահատված է լինելու, այնքան դաժան, որ դա ընդամենը տևելու է 7 տարի, կարելի ասել, որի 3.5 տարին է իրագործվելու։ Առաջի 3.5-ը չի լինելու այդպիսին, բայց 3.5-ն էլ առաջինը, թե երկրորդ մասերը իրար հետ վերցրած ընդհանուր 7 տարին կոչվելու է մեծ նեղությունների ժամանակաշրջան։ Հիմա դա լինելու է հենց 6-ի ավարտից հետո, որտեղ Իսրայելը հակաքրիստոսի հետ անպայման պայմանագիր է ունենալու, պայմանագիր է կնքելու, կապելու հակաքրիստոսի հետ եւ կրկնում եմ այդ ժամանակը կկոչվի մեծ նեղությունների ժամանակաշրջան եւ այն կտևի 7 տարի։ Ուրեմն այդ ժամանակաշրջանում գործելու է մի հատուկ համաշխարհային ներեցեք հատուկ համաշխարհային աշխարհակարգ, որին մենք անվանում ենք Նովի միրովոյ բարյադակ։ 7 տարիների մեջ դա գործելու է, դա աշխատելու է, ուրեմն որպեսզի շատ ավելի խորը կարողանանք գնալ կամ շատ ավելի խորը հասկանալ ինչ ժամանակներ են սպասում մարդկությանը, ես նախորդ հավաքույթին եւ այսօր էլ նշում եմ, որ գոյություն ունեն 8 ժամանակահատվածներ, շրջաններ, որոնցից 6-րդը վերջանում է եւ մնում է 2-ը։ Հիմա կլինի եկեղեցին այն ժամանակների մեջ, այդ ժամանակներից առաջ հափշտակվելու է, մեջտեղում է հափշտակվելու 7 տարիների, թե հետո ես անցյալ հավաքույթին իմ կարծիքս արդեն հայտնել եմ, դա իմ սեփական կարծիքն է, ես չգիտեմ ով ինչ կարծիք ունի եւ ով համարձակ ասում է, որ ոնց կլինի, ես անցյալ հավաքույթին ասացի թույլ տվեք սրան վերապահումով մոտենալ, չօգտագործելու այս падգամի մեջ միանշանակ այսպես է լինելու բառը։ Իմ համար ամենայն դեպս այն պատասխանատու բառ է եւ նաեւ վտանգավոր։ Ավելի լավ է ես վերապահումով նայեմ այս հարցին մոտենամ եւ չասեմ քեզ իմ անձնական կարծիքը, որը կարող է շատ սխալ լինել եւ որը քեզ կտանի արդեն դժվարության մեջ, ավելի լավ է ես խոսեմ Աստծո խոսքը այդ ժամանակների մասին ինչ է ասում, լավ, եւ մենք ընդհանուր միասին տեսնենք եւ թող Տիրոջ շնորհքը իսկապես առաջնորդի մեզ, որովհետեւ մենք Տիրոջ կարիքը, Աստծո շնորհքի կարիքը շատ ունենք նման թեմաների շուրջ խոսալու, այդ իսկ պատճառով թող Աստծո շնորհքով Տիրոջ առաջնորդությամբ այսօրվա падգամը թող լինի դյուրամարս ձեզ համար, հասկանալի եւ թող Սուրբ Հոգին այն բացի հայտնությունով յուրաքանչյուրիդ համար։ Եվ այսպեսով, եթե դու քո ձեռքին ունես քո Սուրբ Գիրքը, ինչը խորհուրդ կտամ ամեն ծառայության ընթացքում ունենալ քո հետ, խորհուրդ կտամ քեզ վերցնել քո Սուրբ Գիրքը, ունենալ քեզ հետ անպայման տետր, անկախ նրանից, որ մեր YouTube-յան ալիքում եւ մեր Facebook-յան էջում պահպանվում են այս տեսանյութերը, սակայն քեզ խորհուրդ կտամ, հիշես մի հատ կարևոր ասացվածք, ճշմարտություն, որ ասում է, թե թուղթը ամեն բան հիշում է։ Չգիտեմ ինչը կմնա, ինչը կջնջվի, ինչը բան, բայց քո գրքի մեջ, քո գրքին կից, քո տետերը միշտ կլինի իրար հետ, որտեղ քո նշումները, քո հայտնությունները, քո տեսանկյունները նույնպես կարող ես գրանցել, լավ։ Եվ այսպեսով բոլորս միասին եկեք ուղևորվենք Դանիելի մարգարեության գիրքը եւ բացենք ամենապոպուլյարնի տեղը, որ
Դանիելի ժամանակներում Աստված ասեց կնքիր, սա քո ժամանակներին չի վերաբերվում, բայց այդ կնիքները կբացվեն այն սերունդին, որը մենք ենք։ Մեր սերունդին կբացվի այդ ժամանակների մեջ այդ կնիքները եւ հիմա մանրամասն մենք կնայենք 9-րդ գլուխ 24-ից 27 համարները։ Խնդրում եմ ինձ հետևես, եկեղեցում ծառայությանը մասնակցելու եւ տանը ծառայություն մասնակցելու մեջ կա շատ մեծ տարբերություն, որտեղ եկեղեցում դու կենտրոնացած ես խոսքի վրա, եկեղեցում դու բաց ես Աստծո հոգուն, եկեղեցում չկա անցուդարձ, սակայն այստեղ կարող ես խոհանոց մտնել, ինչ որ մի հատ ուրիշ տեղ գնալ, հեռախոսի զանգի պատասխանել, խորհուրդ կտամ քեզ հեռախոսը մի կողմ դնես, ոչ մի զանգի չպատասխանես, խոհանոց չմտնես եւ ուշադիր հետևես այս падգամին լավ, սա շատ անհրաժեշտ տեղեկություն է, որ արժեքավոր տեղեկություն է նաեւ քեզ եւ իմ համար, քո եւ իմ համար լավ, շատ լավ, հիմա նայենք Դանիելի 9-րդ գլուխը, Մարգարեության 9-րդ գլուխը եւ սկսենք կարդալ։ Ամբողջ իրադարձությունների էպիկենտրոնը 9-րդ գլխում է, հենց սկզբից ասեմ իմանաս։ Դանիելի մարգարեություն 9-րդ գլուխ 24-ից 27-ը կարդանք։ 77-նյակ է, կարդանք հետո կմեկնաբանենք, լավ։ 77-նյակ է վճռված քո ժողովրդի եւ քո սուրբ քաղաքի վրա, հանցանքը վերջացնելու, մեղքերը կնքելու, անօրենությունները քավելու, հավիտենական արդարությունը բերելու եւ տեսիլքն ու մարգարեությունը կնքելու եւ ամենասուրբը օծելու համար։ Եվ իմացիր ու հասկացիր, որ Երուսաղեմը դարձյալ շինելու համար հրաման դուրս գալուց մինչև Մեսիա իշխանը 7-նյակ եւ 62 յոթնյակ կա, որ դարձյալ պիտի շինվի հրապարակը եւ Պարիսպը, այն էլ նեղ ժամանակներում։ Եվ 62 յոթնյակից հետո պիտի Մեսիան մահով դատապարտվի, բայց չէ թե իրան համար եւ եկող իշխանի ժողովուրդը պիտի փչացնե քաղաքը եւ սրբարանը եւ նրա վերջը իբր թե հեղեղով կլինի եւ մինչեւ պատերազմի վերջը ավերումներ են որոշված եւ նա պիտի զորացնե ուխտը շատերի համար 1 յոթնյակ եւ յոթնյակի կեսին պիտի դադարեցնե զոհը եւ պատարակը եւ տաճարի ծայրի վրա ավերվածի պղծությունը կլինի մինչեւ որ վերջնական եւ նախասահմանյալ պատուհասը կթափվի ավերվածի վրա։ Գիտեք, հենց սկզբից ուզում եմ ասեմ զարհուրանք բերող կոնտեքստ է, զարհուրանք բերող, սակայն բոլորի ընթերցողների մեջ հարց է ծագում։ Հիմա մենք այնքան կարևոր չի որ մանրամասը իմանան ինչի մասին է գրված, այնքան կարևոր է բոլորի համար, մենք հիմա լինելու ենք մեջը թե չէ, սա է բոլորին հետաքրքիր։ Եկեք ամեն մի կարևոր իրադարձությանը մոտենանք գրագիտորեն, այնինչ որ այստեղ գրված է, չի գրված, որ կարող են այն ժամանակներում դեպքեր լինել, հիմա սա էլ խափանվի չլինի, ոչ, գրված է նրա համար, որ ինչը թվարկվել է հերթականության դեպքերի դասավորվածությամբ, այդպես էլ տեղի է ունենալու։ Լավ, դեպքերի Աստծո մոտ խառնաշփոթ հետո առաջ տանել, անկարգ, չորոշված, չպայմանավորված եւ չծրագրավորված գործ չկա։ Ամեն բան Աստծո մեջ կարգ ու կանոնի մեջ է։ Ինչպես գրված է Դանիելում, ինչպես դեպքերի հերթականությունը շարած է, հենց այդպես է լինելու է, ոչ մի միավոր, ոչ ավել, ոչ պակաս։ Պարզ է։ Հիմա եկեք մի բան նայենք, վերջին 70-րդ յոթնյակը, որ դեռ տեղի չի ունեցել, հենց սկզբից միջ յոթնյակների մասին խոսենք, ուզում եմ քեզ ասել, որ մենք 69-րդ յոթնյակի մեջ ենք, 69-րդ յոթնյակն է, որը շնորհքի ժամանակաշրջանն է, ավարտվում է եւ մենք մոտենում ենք 70-րդ յոթնյակին։ Լավ, ուրեմն մի կարևոր բան քեզ բոլորիս որպես բարի լուր, հա, ուզում եմ ասեմ, որ նկատեք բոլոր ժամանակաշրջանները չեն ձգվել շատ երկար, որքան ձգվել է շնորհքինը, որովհետև Աստված կարծես եկեղեցուն օգտագործում է, եկեղեցուն, այսպես ասենք, դարձրել է արգելող, կամ կարող ես ասել
խափանող, որպիսի 7-րդ վերջին յոթնյակը, որը մենք անվանեցինք մեծ նեղությունների ժամանակաշրջան, դեռ չներխուժի, դեռ չմեկնարկի։ Պարզ է, ես փառք եմ, ես երեկ երեկոյան այնքան խորն եմ այս բոլոր համարները նորից կարդացել, նորից ուսումնասիրել եւ սրա մեջ տեսել եմ մեծ շնորհքը Տիրոջ, որ Աստված թույլ չի տալի 7-րդ, 70-րդ յոթնյակը, 6, այսինքն վերջին նախավերջին 7-րդ յոթնյակը տեղի ունենա մեծ նեղությունների այն պատճառով, որովհետև եկեղեցին է, հա, հանդիսանում խափանող կամ եկեղեցին է հանդիսանում արգելք, որ այդ ժամանակները դեռ չսկսվեն, որովհետև դրանք մարդկության պատմության մեջ իր տեսակը, նախատիպը, նախադեպը չունեցող բարդ, դժվար, անիծյալ ժամանակներ են լինելու։ Այդ իսկ պատճառով մենք դեռ 69-րդ յոթնյակի մեջ ենք, 6-րդ ժամանակահատվածի մեջ ենք, շրջանի մեջ ենք, փառք Տիրոջը սրա համար։ Սակայն թույլ տվեք կներեք, թույլ տվեք 24-րդ խոսքը մեկ անգամ եւս մեկնաբանել, հասարակ մի բան, ուշադրություն դարձրեք, նկատեք, որ 24-րդ խոսքում, եթե չես նկատել, մոտդ հիմա նշիր քո գրքի մեջ, միայն 24-րդ համարի մեջ 6 դեպք է ասում, 6 դեպքերի շատ կարևոր դեպքերի հերթականություն, շատ կարևոր, որոնք դեռ չեն կատարվել, քեզ որպես մխիթարություն, քեզ որպես հուսադրող ուրախացնող խոսք, ուզում եմ ասեմ Դանիելի մարգարեության 9-րդ գլխի դեռ 24-րդ համարում, միայն 24-րդ խոսքում 6 դեպք կա, հա, որոնք դեռ չեն կատարվել, եկեք նայենք, կատարվել են արդյոք թե չէ։ Եկեք կարդանք, Դանիելի 9-րդ գլխի 24-ում գրված է, որպեսզի ապստամբությունը, ուրեմն ինքն ասում է 77 է վճռված քո ժողովրդի եւ քո սուրբ քաղաքի վրա, հանցանքը վերջացնելու, հանցանքը, եկեք այս բառի վրա կանգնենք, ասում է 77 է վճռված, 70-ի 69 կատարված է, մնում է վերջին յոթնյակը, ասում է, որպեսզի հանցանքը վերջանա։ Հիմա հանցանք բառը հունարեն թարգմանությունում, որով եւ նկարդում ենք Աստվածաշունչը հունարեն թարգմանության մեջ, հա, հանցանք բառը իր մեջ ներառում է հետեւյալ ուրեմն հոմանիշները՝ ապստամբություն, բունտ, անօրենություն։ Սիրելի բարեկամներ, միթե բունտ, անօրենություն եւ ապստամբություն վերջացած է։ Այսօր ինչն է շատ երկրից մեջ, աշխարհի մեջ, ամբարտավանությունը, անօրենությունը, բունտը, ապստամբությունը, հանցանքը, այդպես չէ, բայց ասում է, երբ որ դրանք կկնքվեն, այսինքն դրանք չեն վերջացել, բայց դու տվեք ես 6 հատը նշեմ ձեզ, հետո 6 հատի համար հատ առ հատ անպայման կմեկնաբանեմ, ուրեմն որպեսզի հանցանքը, որը ասացինք ապստամբությունը, բունտը եւ անօրենությունը, դադարի, որը չի դադարեն, առաջինը սա է, մեղքերը կնքվեն, հունարեն թարգմանության մեջ մեղքերը կնքվեն բառը կնիք բառը օգտագործված է ձյութապատվեն եւ երբ որ կարդում ես ձյութապատվեն բառի իմաստը ներկայացնում է իբր թե մի բաներ որոնք պիտանի չեն հավաքվելու են լցվեն միտեղ եւ դա ձյութապատվելու է Հիշում եք մենք սովետական ժամանակներում երբ որ փոստատուն էին գնում նամակներ կային հատուկ արգղեր կային հա որոնք հատուկ կարիճնի գույնի տաք մի հատ բանով կնքվում էին եւ դա պետք է ջարդեիր որ արգղը բացեիր չէ եւ որ ջարդված էր համարվում էր ինչ որ մեկը արգղը բացել է այնպես էլ այդ ժամանակներում ասում է այդ ձյութապատված Պիտի ձյութապատվեն, այսինքն այդ անօրենությունները, այդ մեղքերը պիտի հավաքվեն, ասում է ձյութապատված բառի իմաստը, կլցվեն միտեղ ու կձյութապատվեն, կկնքվեն, ինչը նույնպես մենք չենք տեսնում, որ եղել է, որտեղ անօրենությունները մեղքը ջրի նման գնում է աշխարհի մեջ։ Հաջորդ բանը, անօրենությունները կծածկվեն, նկատեք երկու անգամ է նշում, ասում է մեղքերը կկնքվեն, անօրենությունները կծածկվեն եւ հաջորդը, հավիտենական արդարությունը ներս կբերվի Հավիտենական արդարությունը, դա պետք է հասկանանք, հավիտենական արդարությունը ինչ է եւ ինչն է հավիտենական ընդհանրապես։ Կնքված կլինեն տեսիլքն ու մարգարեները, տեսեք, օծված կլինի սրբության սրբոցը։ Համաձայնվեք ինձ հետ, որ սա շատ լուրջ բարդ տեղ է, որտեղ պարզ խնդրում է, աղաղակում է այստեղ Սուրբ Հոգու ցայտնություն։ Լավ, անպայման Սուրբ Հոգու ցայտնություն հասկանալ, այս ինչ էր ուզում Դանիելին ասել Գաբրիել
հրեշտակը, որը համարվում է Սուրբ գրքում որպես ինֆորմացիոննի հրեշտակ, այսինքն բոլոր հիշում եք Հիսուսի մորը Մարիամին նույնպես բարի լուրը բերեց Գաբրիելը, այնպես որ բոլոր կարևոր իրադարձությունները եւ լուրերը աշխարհի մեջ, հա, բերում է այն Գաբրիելը, որին մենք անվանենք ինֆորմացիոննի հրեշտակ։ Շատ լավ, իսկ հիմա եկեք ուշադրություն դարձնենք 6 դեպքերին առանձին, հա։ Ապստամբությունը, հանցանքը դադարի, այդպես բան չկա, հանցանքը կա, ապստամբությունը դադարած չի, ուրեմն դեռ այդ ժամանակները չեն սկսված։ Արդյոք Աստծո դեմ բունտը, ապստամբությունը Աստծո դեմ միթե դադարել է, ոչ։ Միթե անհնազանդությունը Աստծո դեմ, ընդհանրապես անհնազանդությունը իր տեսակով որպես մեղք դադարել է աշխարհում, ոչ, գնանք առաջ։ Երկրորդը, մեղքերը կկնքվեն եւ անարյունությունները կծածկվեն, նոր բացատրեցի, ջութապատվել բառի իմաստն է, հա, որի մասին ուշադրություն դարձրեք, անձամբ խոսեց ինքը Տեր Հիսուսը Մատթեոս ավետարանի 13-րդ գլխի 41-ից 43-ում, որը պարտադիր պիտի հիմա կարդանք, պարտադիր։ Մատթեոս ավետարան 13-րդ գլուխ 41-ից 43-ում, 41-ից 43-ում եկեք արագ կարդանք։ Ուրեմն խոսքը գնում է, որ մեղքերը կկնքվեն, անարյունությունները կծածկվեն, իբր թեմ կջութապատվեն, կլցվեն միտեղ, կնիկ կդրվեն, որ ոչ մեկ այլևս չկարողանա այդ կնիկը բացի, եւ այդ մարգարեության իրականացման ժամանակի մասին գրված է Մատթեոսում, եւ այսպես որ Մատթեոս 13 եւ եկեք կարդանք 41-ից Մարտի որդին, սա ասում է Հիսուսը, կուղարկե իր հրեշտակներին եւ նրա արքայությունից կհավաքեն բոլոր գայթակղությունները, ինչը գրված է Դանիելում, տեսեք, բոլոր անարյունություն գործողներին եւ կգցեն նրանց կրակի փռի մեջ, այնտեղ կլինի լաց, ատամների կրճտոց եւ այն ժամանակը արդեն կծակեն ինչպես արեգակ իրանց հոր արքայության մեջ, ով որ լսելու ականջ ունի, թող լսե։ Հաջորդը, որ նույն 24-րդ, ես առաջինս 24-րդ խոսքն եմ նայում, հաջորդը հավիտենական արդարությունը ներս կբերվի, այսպես է օրիգինալ թարգմանությունում գրված։ Ես կարծում եմ հավիտենական է լինելու եկեղեցին։ Հավիտենական է արքայությունը, կարծիքներ կա, որ հավիտենական արդարությունը ներս կբերվի, նաև խոսքը գնում է այն մասին, որ հազարամյա թագավորությունը կարող է դա լինել։ Ուրեմն, կա կարծիք, որ դա կարող է լինել հազարամյա թագավորությունը, կա կարծիք, որ հավիտենական արդարությունը ներս կբերվի, դա երկնային Երուսաղեմն է, դա Աստծո եկեղեցին է, բաներ, որոնք լինելու են հավիտենական։ Լավ, մենք գիտենք, որ Քրիստոսի եկեղեցին համբարձվելուց հետո, այսինքն ներողություն հափշտակվելուց հետո լինելու է հավիտենության մեջ։ Ուրեմն որն է այդ հավիտենական արդարությունը, ես ասացի, որ կան երկու կարծիքներ։ Հաջորդը կնքված կլինեն ասումատեսիլքն ու մարգարեները, միթե այսօր այն մարգարեական գրքերը, որից հենց հիմա այս պահին մենք օգտվում ենք, այն կնքված է, ոչ, այն չի վերջացած։ Միթե այն տեսիլքները, որոնց մասին խոսեց Աստված Եզեկիելի հետ, խոսեց Երեմիայի հետ, խոսեց իր մյուս մարգարեների հետ, Հովելի մյուսների հետ, միթե այդ մարգարեություններն ամբողջովին ավարտված են, միթե այդ մարգարեությունները վերջացած են, տեսիլքները արդեն իրականացած են եւ ժամանակն է այս գիրքը կնքելու։ Ժամանակն է այլևս Աստվածաշունչը չուսումնասիրելու, չկարդալու, որովհետեւ ամեն ինչ եղե վերջացել է։ Ոչ։ Մարգարեությունները եւ տեսիլքները դեռ չեն վերջացել։ Եվ այս գիրքը, որին մենք անվանում ենք Աստվածաշունչ, այն դեռ չի կնքված, այն դեռ աշխատում է, այն դեռ սովորեցնում է, այն դեռ ուղղորդում է, այն դեռ բացահայտում է մեզ բոլոր գալիքի ուրեմն ճշմարտությունների մասին։ Եվ հաջորդը 6-րդը, որ այդ նույն 24-րդ խոսքի մեջ գրված է, հետևյալն է. եւ ոցված կլինի սրբության սրբոցը, կարծում ենք նախ պետք է կառուցվի տաճարը, սրբության սրբոցը նրա մեջ եւ այնուհետեւ ոցվելու է։ Բայց ես այս մասին չէ, որ ուզում եմ կանգ առնեմ, ես պարզապես ուզեցա ձեզ ասեմ, որ տեսեք, մի փոքրիկ համարի մեջ 6 կարևոր իրադարձություններ, որոնք դեռ տեղի չեն ունեցել։ Միայն 24-րդ խոսքում դեռ։ Հիմա Դանիելի 9:27-ում եղած մարգարեությունները նույնպես 27-ում, հա, որ մենք կարդացինք, այդ մարգարեությունները նույնպես դեռ չեն իրականացել։
նշանակում է 7-րդ վերջին 73-րդ յոթնյակը, որը անվանում ենք մեծ նեղությունների ժամանակաշրջան, դեռ չի մեկնարկել։ Լավ, ուզում եմ որ դու հանգիստ լինես, սակայն հանգստի հետ միասին լինես պատրաստվող դիրքի մեջ։ Լավ, պատրաստվող դիրքի մեջ։ Ուրեմն այսպեսով Դանիելը հարցնում է Աստծուն, իսկ որքան է ժամանակը Իսրայելի համար նախատեսված եւ Աստված պատասխանում է։ Դանիելը հարցնում է Իսրայելին ինչքան ժամանակ է նախատեսված, ինչ ժամանակահատվածում է այս ամենը վերջանալու, Աստված պատասխանում է։ Հիմա ուզում եմ հանգիստ թողնենք, թույլ տվեք այսօր հանգիստ թողնել 69 յոթնյակի կատարված իրադարձությունները, որտեղ դրա մասին եթե անգամ մեկ առ մեկ խոսենք թեկուզ կար ժամանակով, մենք մինչև երեկոյան այստեղ ենք լինելու, հա, հանգիստ թողնենք այս 69 ուրեմն կատարված իրադարձությունները, 69 յոթնյակներում կատարված իրադարձությունները, դեպքերն ու ժամանակները եւ մեր այսօրվա թող լինի ուսումնասիրելու նյութը, թող լինի այսօրվա ուսումնասիրելու թեման, վերջին 70-րդ յոթնյակը, որի ժամանակաշրջանը կրկնում եմ ձեր բոլորի համար հանգստության դեռ սկսված չէ։ Նախ ընդունենք, եկեք այսպես սկսենք, նախ ընդունենք, որ 69 յոթնյակների դեպքերն ու ժամանակները ասենք որ ոչ թե դասավորված են, ուզում եմ ուշադիր լսես այս պահը, ոչ թե դասավորված են տարիների հերթականությամբ, այլ դրանք դասավորված են դեպքերի հերթականությամբ, լավ, որովհետև յուրաքանչյուր յոթնյակը դա 7 տարին է։ Ուրեմն 490 մարգարեական տարիներից եւ 400 տարիներ են դրանք, հա, այդ 77-յակը 490 մարգարեական տարիներ են, որոնցից 483-ը արդեն կատարվել են, անցել են, մնացել է վերջին 70-րդ յոթնյակը, կրկնում եմ եւ ամեն մի յոթնյակը 1 տարի է։ 483 մարգարեական տարիները ավարտվում են։ Մնում է վերջի 7-ը, որ իրար հետ միասին դառնան 490 մարգարեական տարիներ, կրկնում եմ, սրանք օրերով իրար հետևից չեն գալիս, այլ դեպքերով են դասավորված։ Պարզ է։ Միայն 62-րդ Դանիելը 9-րդ խոսքում նշեց, միայն 62-րդում 62-րդ յոթնյակում միգուցե սա բարդ է, դրա համար դու կարիք ունես քո գիրքը բաց թողելու եւ հետո երբ որ այս ծառայությունը կավարտվի, դու կրկին նայես այս խոսքին, լավ, սա մեկ անգամից լսել կամ մեկ անգամից ամբողջովին ընկալելը համաձայն եմ քեզ հետ, որ բարդ է։ Ուրեմն միայն 62-րդ յոթնյակը, երբ որ եղավ, այդ ժամանակ Մեսիան Քրիստոսը խաչվեց։ Պատկերացնում եք Քրիստոսի խաչելությունից եւ հարությունից անցել է արդեն 2000 տարի, որտեղ զարգացել են եւս 7 յոթնյակի դեպքեր եւ վերջինը սա է, որի անունը մենք դրեցինք մեծ նեղությունների, լավ։ Շատ լավ, գիտենք, որ վերջին 70-րդ յոթնյակը մեծ նեղությունների 7 տարիները ուրեմն լինելու են այնպիսին, որ կեսից սկսվելու է ավերումներ։ Ես ուզում եմ ասեմ, որ շատ ավելի վերջին 70-րդ յոթնյակը շատ ավելի մեծ ողջ ցավ եւ ավերվածություն է բերելու Իսրայելի համար, սկսվելու է 3.5 տարիներից հետո 7 տարիների կեսից 3.5-ից հետո, երբ Հակա Քրիստոսը ները իր պայմանագիրը ժողովրդի հետ կնքած պատրելու է, հաջորդ 3.5 տարիները դաժան անպատմելի ժամանակաշրջան է սպասում մարդկությանը, որտեղ մեծ տուժեր է կրելու Իսրայելը, որտեղ քարուքանդ է լինելու Երուսաղեմը։ Այս դեպքերի ուրեմն մասին, որքան հնարավոր էր հակիրճ ես տեղեկություն տվեցի ձեզ, ուզում եմ ձեզ հիշեցնեմ, որ անցյալ ծառայությանը մենք մեծ շեշտադրում արեցինք Հռոմեացիներից թղթի 11-րդ գլխի 17-ից 25 համարներում, որտեղ մենք խոսեցինք, որ մենք հեթանոսներս որպես 4 ճյուղեր եկանք եւ Տիրոջմով Աստծով պատվաստեցինք այդ դալար ձիթենու վրա, որը Քրիստոսն է, սակայն դալար ձիթենու ճյուղերին, որոնք հրյաներն են, Աստված միտումնավոր կոտրեց, որ կոտրածի տեղը պատվաստի մեզ
չոր ճյուղերից, հա, հեթանոսներից եւ մենք կարիք չունենք, ինչպես Հռոմեացիների թղթի հեղինակ Պողոս Առաքյալն ասում է, կարիք չկա որ հպարտանանք հрьяաների վրա, ասելով մենք քրիստոնյա ենք, մենք ունենք հավիտենական կյանք, մենք ունենք փրկիչ, մենք ունենք հավիտենական կյանքի ուղեգիր, երկնային Երուսաղեմ եւ այլն, մենք եկեղեցի ենք եւ մեր գլուխ կանգնած է Քրիստոս, ծաղրել, ձեռարնել եւ բռնվել, ինչով եւ բռնված է այստեղ Ամերիկան անտիսեմիտիզմի հոգով։ Ես միշտ էլ իմ այսքան երկար տարիների ծառայության ընթացքում Ամերիկայում ես միշտ ժողովրդին ասել եմ. ձեր գործը չէ դատել հрьяաներին, ձեր գործը չէ բռնվել անտիսեմիտիզմի հակահրեական տրամադրվածությամբ եւ հակահրեական հոգով, որովհետեւ Աստված Աբրահամին 12-րդ գլխում ծննդոցի ասեց. Աբրահամ, քեզ օրհնողին կորտնեմ եւ քեզ անիծողին կանիծեմ։ Ես խորհուրդ կտամ քեզ չհպարտանալ, որ մենք քրիստոնյաներ ենք, չմոռանանք էլ որ մենք որտեղից ենք եկել, մեր նման չոր ավելի ճյուղերին Աստված ոնց է եկալ է պատվաստե դալար ձիթենու ճյուղի վրա եւ իմանաս որ մենք չէ որ պահում ենք այդ ծառը, որ մի հատ ապարտանալու տեղել ունենան, այլ ծառի արմատներն է, որ պահում է ծառին էլ, ծառի միջուկն էլ, ծառի պտուղն էլ, ծառի ճյուղերն էլ։ Ամեն այս մասին մանրակրկիտ կրկնում եմ գրված է Հռոմեացիներից 11-րդ գլխի 17-ից 25 համարներում, որտեղ մենք հանդիպեցինք երկու ձիթենու մասին։ Լավ, եւ ասացինք երկու ձիթենին մեկը Իսրայելն է եւ մյուսը եկեղեցին։ Լավ, շատ լավ, որպեսզի կրկին անգամ չանդրադառնանք Հռոմեացիների թղթին, թույլ տվեք արագ անցնեմ հաջորդ ուրեմն տեղեկություններին, խոսքս գնում է 7-րդ վերջին նախավերջին ներողություն ժամանակաշրջանի մասին, որը մենք անվանեցինք մեծ նեղությունների, ինչու եմ ես անդադ կրկնում, թույլ տվեք անընդհատ կրկնել, որպեսզի այն շատ լավ տպավորվի ձեր մեջ վերջին 70-րդ յոթնյակը, որը բաղկացած է մեկ յոթնյակը 7 տարուց եւ որը անվանում ենք կրկնում եմ նեղությունների ժամանակաշրջան, հետեւյալ դեպքերն են զարգանալու։ Մենք դեռ այս ժամանակաշրջանն ենք քննում, որից հետո կնայենք նաեւ 8-րդը եւ որով կավարտենք այսօրվա մեր ծառայությունը։ Ինչ է տեղի ունենալու։ Ինչ է տեղի ունենալու։ Ուրեմն հрьяաները դուք գիտեք, որ մինչև այսօր իրենց ժողովարաններում, սինագոգերում, մինչև այսօր դեռ աղոթում են եւ դեռ սպասում են Մեսիային, թե որ Մեսիան պետք է գա, այն որ Դանիելի մարգարեությունում էր գրված, այն որ Եսային ասեց, այն որ ասեց մեզի մանուկ կծնվի խաղաղության իշխանել, իրենք այդ մանուկին են սպասում։ Այդ մանուկը եկավ, մեծացավ, խաչվեց, ավետարանեց, գերեզման դրվեց, երրորդ օրը հարություն առավ եւ այլն, այդ մանուկից, որին հենց սպասում են, ծնվեց մի եկեղեցի, որը կոչվեցին քրիստոնյաներ եւ քրիստոնեական եկեղեցիներ եւ այդ եկեղեցիները կրթվում են քրիստոնեական վարդապետությունով եւ սկսվեց մի նոր կրոն, մի նոր հավատք, որը կոչվեց քրիստոնեություն։ Սրանք դեռ ժողովարաններում, սինագոգերում իրանց դեռ աղոթում են երբ է գալու Մեսիան։ Այս բանը մինչեւ այս պահին այսօր հрьяաները դեռանում են եւ եթե դու ասես որ դու քրիստոնյա ես, ես Իսրայելում այդ հակառակությունը ճիշտ ինչպես հрьяաների նկատմամբ հակառակությունը այստեղ եմ տեսել, այնպես էլ քրիստոնյաների նկատմամբ հակառակությունը ես տեսա հрьяաների մեջ, երբ ես Իսրայելում էի։ Ուրեմն նրանք սպասում են մինչև այսօր Մեսիային, նրանք անգամ Քրիստոսի անունը չեն տալիս, հա, քրիստոնյաների հետ չեն սիրում շփվել, որովհետև նրանք ունեն մի հատ կարծրատիպ իրենց դավանության եւ իրենց վարդապետության մեջ, որ նա դեռ չի եկել, նա դեռ չի եկել ու շուտով պիտի գա։ Հələ այդ շուտով սպասում են հрьяաները, բայց արդեն Հիսուսը եկավ, խաչվեց եւ գնաց, իրենք միջև մը սպասում են։ Ու Աստծո կողմից նախասանբանված է սա, որ նրանք արդեն Հռոմեացիների թուղթը սա ձեզ բացատրեց, ինչու է նախասանբանված, որպեսզի մեր հեթանոսներից դարձը տեղի ունենա եւ մենք տեսնում ենք 2000 տարիների ընթացքում աշխարհի տարբեր երկրամասերից, աշխարհամասերից, լեզուներից, ազգերից եւ ցեղերից իջքան հեթանոսներ, արևապաշտներ, լուսնապաշտներ, կախարդներ, բհուկներ, շամաններ, եսի մինչև իշխանները դարձի եկան Աստծուն։ Սակայն այդ ժամանակահատվածը մոտենում է ավարտին, շնորհքի ժամանակահատվածը մոտենում է ավարտին եւ Իսրայելը այդ տարիների ընթացքում, որը կկոչվի մեծ նեղությունների, Աստծո կողմից նախասահմանված մի բան է անելու հակաքրիստոսի հետ նշեցի պայմանագիր է կնքելու։ Սա միգուցե հնչվի դաժան, կարծում եմ պիտի էլ հնչի դաժան, սակայն թույլ տվեք ասեմ, որ այսպեսին է Աստծո ծրագիրը։ Համենայն դեպս մենք ուրախանալու տեղ ունենք այստեղ, որ այս ամենը մեր համար է արվել։ Դալար ճյուղերը կոտրվել են մեզ համար։
եւ պատվաստվել ենք նրա վրա մենք, որ մենք փրկվենք հեթանոսներս, լավ, եւ հрьяաները Տիրոջը չհավատալու համար, խաչելու համար, չընդունելու համար, նաեւ ունեն այսպիսի մի հատ Տիրոջից կա այսպիսի ծրագիր, որ նրանք այս ծրագրի մեջ մտնելու են։ 3.5 տարիների ընթացքում 7 տարվա նեղությունների հակաքրիստոսի հետ պայմանագիր կնքելուց հետո հрьяաները մտնելու են անպատմելի նեղությունների մեջ։ Ավելի ուշ հрьяաները կընդունեն Հիսուսին որպես իրենց մեսիան, որովհետև երկնքում Հիսուս Քրիստոսի վրա մարդու ձեռքով երկու նշան կա թողնված։ Դա մեկը նրա ձեռքերի գամերի խոցերն են, տեղերն են, եւ մեկը ոտքերի։ Երկնքում ոչ մի բան մարդու ձեռքով չկա արած։ Միայն մարդու ձեռքով թողնված այս երկու նշանը, որոնք հрьяաները արեցին Հիսուսին։ Սա ցույց տալու էր Հիսուսը իրանց, եւ հрьяաները այդ ժամանակ ընդունելու են Հիսուսին, դառնալու են քրիստոնյաներ, մեր նման կոչվելու են քրիստոնյաներ, դառնալու են Քրիստոսի հետևորդներ եւ մտնելու են մերպես հազարամյա թագավորության մեջ։ Այսօր այդ մասին գրում է Աստվածաշունչը, թե ոչ, եկեք միասին գնանք Զաքարիա մարգարեություն 12-րդ գլուխ 10-12-ը կարդանք, որպեսզի տեսնես, որ դա դասվածվում է։ Եվ այսպեսով Զաքարիա 12-րդ գլուխ ինձ այնքան հուզել է երեկոյան այստեղը։ Ես պիտի թափեմ Դավթի տան վրա եւ Երուսաղեմում բնակվողների վրա շնորհքի եւ աղոթքի հոգին։ Դեռ շնորհքի հոգին չկա այնտեղ։ Շնորհքի հոգին մեզ է բացվել։ Աղոթքի հոգին մեր վրա է թափվել։ Սրա համար լիքը փառք տուր Տեր Հիսուսին։ Սրա համար ես ուղղակի երեկոյան հուզվել եմ, լաց եմ եղել եւ ասել եմ Տեր, ես շնորհակալ եմ, որ հрья ժողովրդին խոնարհացրել ես դու Տեր, որ իրանց փոխարեն մեզ ես պատվաստել։ Այդ շնորհքի եւ աղոթքի հոգին մեր վրա է թափել։ Եվ մենք ասացինք, թե մենք ապրեցինք 6-րդ շնորհքի ժամանակաշրջանը Աստծո փրկարար ծրագրի նախասահմանած ժամանակաշրջանը, փառք Տիրոջը, մենք դա տեսել ենք, մենք դա ապրում ենք, մենք դրա միջով ենք իմանցնում։ Ամեն։ Եվ կթափեմ շնորհքի եւ աղոթքի հոգին եւ նրանք պիտի մտիկ տան ինձ, որին խոցեցին։ Եվ սուք պիտի անեն նրա վրա միամորի սուքի պես, եւ պիտի ցավեն նրա վրա, ինչպես որ Անդրանիկի վրա կցավեն։ Եվ այն օրը սուքը մեծ պիտի լինի Երուսաղեմում, տեսեք, խոսում է սուքի մասին, նեղությունների մասին, ինչպես Ադադ Ռիմոնինի սուքի Մակերդովի դաշտումը։ Մենք այս դաշտը չգիտենք ինչ է, դա մեզ այդքան էլ հարկավոր չի իմանալ, սակայն գիտենք, որ տեսեք, հрьяաները տեսնելու են, դարձի են գալու, հավատալու են Հիսուսին։ Իրանց խոցածին պիտի նայեն եւ հիշեն, որ սահարել են իրանց հայրերը, իրանք են խաչը Քրիստոսին, մեծ սուք է լինելու, ողբ է լինելու, սակայն ամենաբարի լուրը այստեղ, որ իրանք ապաշխարելու են, դարձի են գալու եւ ես ասացի, մեզ հետ միասին կլինեն երկնքում։ Թույլ տվեք անցնել 8-րդ ժամանակաշրջանին, վերջինը, ամենավերջինը, որը մենք կանվանենք հազարամյա թագավորության ժամանակաշրջան։ Սիրելի եղբայրներ, քույրեր, բոլոր նրանք, ովքեր միացել են մեզ, կարծում եմ դուք հետևեցիք ժամանակաշրջանների հերթականությանը եւ մարգարեական դեպքերի, ուրեմն 490 մարգարեական տարիների եւ դեպքերի զարգացման հերթականությանը եւ մենք ավարտեցինք 7-րդ վերջին նեղությունների ժամանակաշրջանը, որը կրկնում եմ դեռ չի սկսվել եւ հիմա նայում ենք ամենավերջինը, որին կասենք կանվանենք հազարամյա թագավորության ժամանակաշրջան։ Գիտեք, անգլերենում հազարամյա բառը կկոչվի millennium, որը առաջացել է լատիներենի millennios բառից, որտեղ mil նշանակում է հազար, annios նշանակում է տարի։ Ուրեմն հազարամյա թագավորությունը millennium բառն է լատիներենից millennios-ը, որը այսպես բացատրական ունի հետևյալ կարևոր անունն ու նշանակությունը։ Ինչ է նշանակում հազարամյա թագավորություն։ Գիտեք, ինքնին պարզ է։ Կարող է մենք չգիտենք ինչպես է լինելու այդ թագավորությունը, որտեղ մենք երբեք նման թագավորության մեջ չենք եղել։ Մենք միշտ ամեն ժամանակներում են, ամեն ազգ ու ամեն լեզու եղել է դաժան թագավորությունների մեջ, բարդ ժամանակների մեջ, պատերազմների մեջ, միտինգներ, ցույցեր, քաղաքացիական պատերազմներ, հեղափոխություններ, այսպիսի ժամանակներ են մարդիկ տեսել։ Այսպիսի նեղություններ են եղել, ոչ մեկ չի եղել թագավորող ժամանակների մեջ, ոչ մեկ չի թագավորել, որպեսզի իմանանք ոնց է լինելու։ Սակայն ինչ է հազարամյա թագավորությունը, ինչ է իրանից ներկայացնում, ես կարող եմ հասկանալ այսպես. երկրի, ոչ թե մեկ երկրի, ողջ երկիր մոլորակի թագավորը, լավ մեր բառերով ասեմ, այդ ողջ երկիր մոլորակի
պրեզիդենտը լինելու է Հիսուսը։ Փառք Տիրոջը, դու կարող ես դա պատկերացնել։ Երկրի պրեզիդենտը չի լինելու Բարակ Օբաման, չի լինելու Դոնալդ Թրամփը, երկրի պրեզիդենտը չի լինելու Պուտինը, երկրի պրեզիդենտը լինելու է Աստծո միածին Սուրբ Որդին Հիսուս Քրիստոսը, մեր Տերը եւ մեր Թագավորը։ Դու պատկերացնում ես մենք լինելու ենք հազարամյա թագավորությունում այնպիսի մի ժամանակաշրջանում, որտեղ երկրի գլխավոր նախագահը, պրեզիդենտը լինելու է Տեր Հիսուսը, ամեն, դա լինելու է թագավորելու ժամանակաշրջան, որտեղ չես վախենալու, անհանգստանալու, բիլերդ ոնց ես վճարելու, որտեղ քեզի տնից չեն վճարելու, որտեղ դու բանկային կրեդիտների, պարտքերի ու չգիտեմ ինչ բաների մեջ չես լինելու, հա, որտեղ չի լինելու ցույցեր, որտեղ չեն լինելու խռովություններ, պատերազմներ, որտեղ չեն լինելու բողոքի ակցիաներ, չես կարողանալու բողոքես, չես կարող ակցիա կազմակերպել, որովհետև թագավորի պես ես ապրելու։ Մեկը միգուցե կլսի, կասի սա ինչ հեքիաթ է, մեկը կասի սա ինչ միստիկա է, կամ սա ինչ անհետեթություն է, մյուսը կարող է մեկ ուրիշ ձևի իր զարմանք արտահայտի, բայց Աստվածաշնչում սևով սպիտակի վրա գրված է, որ նա գալու է եւ լինելու է հազարամյա թագավորություն եւ մենք փրկվածներս, վերստին ծնվածները, ում մեջ Աստծո շնորհքը կա, ում մեջ Տիրոջ զորությունը կա, Աստծո հոգին կա, նրանք թագավորելու են Քրիստոսի հետ այդ հազարամյա թագավորությանը։ Չի թագավորելու որևէ մարդ, փառք Հիսուսին, թագավորելու է միայն Հիսուսը, ամեն։ Ուրեմն մեծ նեղությունները այդ 70-րդ յոթնյակի ավարտին մարդկանց եւ հրեշտակներին մոլորեցնող եւ գայթակղեցնող անօրեն կոչված է, ինչպես Սուրբ Գիրքը իրան անվանում է, որտեղ շատ անուններ կա, սատանային վերաբերվող անօրեն, սատանա, ներ, հակաքրիստոս, Աստծո հրամանով նախ եւ առաջ պետք է բանտարկվի դժոխքում 1000 տարի եւ բանտը պետք է կնքվի Աստծո կնքով։ Այսինքն ինչու է կոչվելու թագավորության ժամանակաշրջան, ինչու ենք մենք թագավորելու, որտեղ Թեսաղոնիկացիներից թուղթը ավելի պարզ ասում է, որ մենք թագավորելու ենք, որովհետեւ այդ անօրեն, այդ բանսարկուն սատանան 1000 տարվով Տիրոջ կողմից Աստծո կնքով կնքված է լինելու։ Միասին շտապ գնանք երկրորդ Թեսաղոնիկացիս թուղթը, երկրորդ Թեսաղոնիկացիներից թուղթը Եվ երկրորդ գլխի երկրորդ Թեսաղոնիկացիս երկրորդ գլխի 8-ից 9 գրված է, որովհետև անօրենության խորհուրդն արդեն զորանում է միայն թե մինչև որ մեջտեղից վեր առնվի այժմ խափանողը եւ այն ժամանակ կհայտնվի այն անօրենը, որին Տերը կսատկեցնի իր, տեսեք, կսատկեցնի իր բերանի հոգովը եւ կխափանե իր գալստյան հայտնությունով, որի գալը սատանայից, 8-ից 9 Այո, որի գալը սատանայի ներգործությունից է, ամեն զորությունով, սուտ նշաններով եւ հրաշքներով եւ հայտնության 5-րդ գլուխը նայենք, սա ասում է ինչպես է խափանվելու ինքը եւ հայտնության 5-րդ գլխի 10-րդ խոսքում գրված է հետեւյալը, հիմա խոսում ենք թագավորության մասին, ասում է եւ մեր Աստծո համար մեզ թագավորներ եւ քահանաներ արիր եւ երկրի վրա թագավորություն կանենք, տեսեք, չի ասում արեցինք, ասում է կանենք, որովհետև դա դեռ գալիք ժամանակների մեջ է եւ այն ժամանակը լինելու, երբ այս խոսքը, այս մարգարեական խոսքերը, երբ Աստծո խոսքը կնքվելու է եւ այլևս պետք չի լինելու Սուրբ Գրքի ուսումնասիրություն եւ այլևս դու թագավորության մեջ չես կարդալու Աստվածաշունչը, որովհետև անձամբ թագավորի բերանից ես լսելու ամեն թարմը խոսք եւ ասում մեզ դու այդ օրվա համար պատրաստեցիր քահանաներ, թագավորներ, որ մենք թագավորություն անենք, այսինքն խոսքը գնում է գալիք ժամանակների մասին։ Պարզ է Թագավորություն ով կարող է անել։ Միայն Հիսուս Քրիստոսով փրկվածները, որոնք հափշտակված կլինեն Սուրբ Հոգով։ Միայն։ Ոչ թե նրանք, որ բարի գործեր են արել, թեկուզ եկեղեցի չեն մասնակցել, թեկուզ երբևիցե իրենց մեղքերի թողություն չեն արել, բայց արել են շատ բարեգործություններ, արել են շատ լավություններ, եղել են հնազանդ կին կամ հնազանդ ամուսին, եղել են լավ որդիներ ծնողների համար, սակայն իրենք հափշտակությանը չեն կարող մասնակցել, եթե վերստին ծնված չեն, եթե Աստծո հոգին չի բնակվում իրենց ներսում։ Ամեն, եթե նրանց անունները չի գրված կյանքի գրքի մեջ։ Ուրեմն, սրանք են լինելու թագավորողները։ Եվ Քրիստոսի արյունով սրբվածները։ Հայտնության 20-րդ գլուխը նայենք, հայտնության 20-րդ գլուխը արագ նայենք, 1-ից 7 համարները, 1-ից 7 համարները։ Եվ տեսա մի հրեշտակ վայր գալիս,
մենք խոսում ենք հազարամյա թագավորության մասին եւ տեսա մի հրեշտակ վայր գալիս երկնքից որ դժոխքի բանալին ուներ եւ մի մեծ շղթա իր ձեռքումը եւ նա բռնեց այն վիշապին այն առաջին օծին որ բանսարկուն է սատանան եւ կապեց նրան 1000 տարով ուշադրություն շատ կարեւոր Ունիվերսալ տեղ է հայտնության գրքից եւ գցեց նրան անդունդի մեջ եւ փակեց եւ կնիկ դրեց նրա վրա որ էլ չմոլորեցնի ազգերին մինչեւ 1000 տարին չլրանա եւ նրանից հետո պետք է որ նա մի քիչ ժամանակ արձակվի եւ տեսա աթոռներ եւ նրանց վրա նստեցին եւ դատավորություն տրվեցավ նրանց եւ նրանց հոգիքը որ գլխատվել էին Հիսուսի վկայության համար եւ Աստծո խոսքի համար եւ նրանց որ չերկրպագեցին գազանին եւ ոչ էլ գազանի պատկերին եւ նրա դրոշմը չարան իրենց ճակատին ոչ էլ իրենց աջ ձեռքին սա գիտեք չիպերի մասին է խոսում չարան իրենց աջ ձեռքի վրա եւ սրանք կենթանացան եւ Քրիստոսի հետ թագավորություն արին 1000 տարի իսկ մեռելների մնացյալները չկենթանացան մինչեւ որ 1000 տարին լրանա Սա առաջին հարությունն է երանելի եւ սուրբ է որ բաժին ունի առաջին հարության մեջ սրանց վրա իշխանություն չունի երկրորդ մահը այլ Աստծո եւ Քրիստոսի քահանաներ կլինեն եւ նրա հետ կթագավորեն 1000 տարի եւ 7-րդ խոսքը պարտադիր պիտի կարդանք որովհետեւ մի կարևոր բան ունեմ ասելու եւ երբ որ 1000 տարին կլրանա կարծակվի սատանան իր բանտիցը դուրս կգա որ մոլորեցնի այն ազգերը որ երկրի 4 կողմերում են եւ Գոգը Մագոգը որ հավաքեն նրանց պատերազմի որոնց թիվը ծովի ավազի չափ է լինելու նկատեք հայտնության 20-րդ գլխի 1-ից 7 համարներում 6 անգամ նշվեց 1000 տարի բառը Մեծ անգամ նշվեց 1000 տարի թագավորելու 1000 տարի կապված լինելու 1000 տարի հետո 1000 տարի պատկերացնում եք ինչքան կարևոր է որ դու ունենաս անպայման այս տեղեկությունը որ իրականում հազարամյա թագավորությունը գիտեք որոշները ինքան հեքիաթի պես են դրան նայում մի փոքր էլ Այդպես մոտենալով մի քիչ ծիծաղալով, այսինքն էսի հեքիաթ է, ոնց սատանան գծվելու է գուբը, կապվելու է շղթայով բան, մի տեսակ ֆանտաստիկ, մի տեսակ ուժս կինոների նման է, հետո 1000 տարի թագավորություն, հետո նորից բացվելու է։ Գիտեք, ես մի բան ասեմ ձեզ, ինչը որ գրված Աստվածաշնչում, ես դրան այսպես եմ կոչում, այո եւ ամեն։ Բոլոր խոստումները նրա մեջ առաջի հերթին այո եւ ամեն են եւ այն ինչ որ գրված Աստվածաշնչում ես հավատում եմ եթե մեկ անգամ ինձ կասի դու ծիծաղալի մեկն ես կուրորեն ես հավատում Աստծուն ես այս կյանքում ամեն ինչին սխալ եմ հավատացել բացի Աստծուց եթե ես նրան անգամ կուրորեն են հավատամ ելի չեմ փոշմանին ամեն եւ այսպեսով 1000 տարին լրանալուց հետո Սատանան ուրեմն կնետվի կրակի լիճը, որին անվանում ենք Աստվածաշունչը անվանում է Գեհեն, կրակի լիճ, ուրեմն վերջին պատերազմն է լինելու եւ սա հրահրելու է մարդկանց Աստծո դեմ, սակայն երկնքից կրակ է իջնելու եւ լափելու է նրան էլ իր զորքին էլ։ Այնուհետեւ ստանալով իրենց վերջին դատավճիռը ուղարկվելու են կրակի լիճ, Գեհեն, որտեղ տառապելու են հավիտյանս, հավիտենից Հայտնության 20-րդ գլխի 9-ից 10 խոսքերը կարդանք եւ սրանով թույլ տվեք ավարտել այսօրվա մեր ծառայությունը շարունակում է 9-րդ խոսքը նույն հայտնության 20-ում ասելով եւ երկնքից կրակիչավ այն ինչը որ ես հիմա ասում եմ ապացուցում եմ քեզ Աստծո խոսքով լավ շատ վտանգավոր է խոսալ հայտնության գրքի մասին առանց հայտնության գրքի համարները ամրապնդելով ասացից հետո Եվ երկնքից կրակիչավ Աստվածանից եւ լափեց նրանց եւ բանսարկուն որ նրանց մոլորեցնում էր գծվեցավ կրակի եւ ծծմբի լիճը ուր որ էին գազանը եւ սուտ մարգարեն եւ կչարչարվեն գիշեր ու ցերեկ հավիտյանս հավիտենից կարծում եմ ինձ հետ համաձայնվեցիք ինչ ամով համաձայնվեցիք որ ինչի մասին որ մենք խոսեցինք Աստվածաշունչը ապացուցում է հաստատում է եւ այսպեսով մենք խոսեցինք 8 ժամանակաձևերի մասին ժամանակահատվածների մասին ժամանակաշրջանների մասին ինչպես կուզեք անվանեք եւ վերջինը հազարամյա թագավորությունն է սիրելի եղբայրներ եւ քույրեր ավարտելուց առաջ ես մի կարևոր որպես Աստծո ծառա մի կարևոր կոչ եմ որպես ձեր քույրը որոշների համար միգուցե ավակ որոշների համար կրծեր ինչպես կուզեք անվանեք կապ չունի բայց ես ընդհանրապես ձեր քույրն եմ Քրիստոսի մեջ եւ Տիրոջմով Քրիստոսմով խորհուրդ եմ տալի կոչ եմ անում լավ եկեք բոլորս հավաքվենք Աստծո հզոր բազուկի տակ եկեք բաց թողնենք ամեն տեսակի բունտ ապստամբություն
գրված էր հանցանքը չի դրկնքված թող մենք չլինենք այդ հանցավորների խմբում թող մենք չլինենք այդ ապստամբության որդիների մեջ թող մենք եւ մեր որդիները երբեք չլինեն ապստամբության որդիներ եկեք բոլորս համախմբվենք Աստծո հզոր բազուկի տակ Աստծո հզոր ձեռքի տակ եկեք բոլորս հասկանանք եւ ընդունենք որ Քրիստոսն է գլուխը եկեղեցու որ Քրիստոսն է գլուխը ամենի որ նա է ամենից ամենը որ նրանից է գլխից է գալի յուղը ամբողջ մարմնի վրա մինչեւ ոտքի մատերը եկեք համախմբվենք եկեք հնազանդվենք եկեք խոնարհվենք Տիրոջ ձեռքի տակ ամեն ես ուզում եմ քեզ մի կարևոր բան ասեմ որ կտա շատերիդ մտածելու առիթ ում հետ է այսօր Աստված շփվում է այն ժողովրդի հետ ում մեջ իր փառքը կա ես խորհուրդ եմ տալիս երբ որ եկեղեցիները կբացվեն կրկին անգամ հաճախակի սա ասում եմ եւ կոչ եմ անում չմնաս ինտերնետային կայքերում չմնաս ինտերնետում որպես քեզ եկեղեցու անդամ տեսնելով չվերցնես ինտերնետը քեզ համար որպես եկեղեցի եւ չմասնակցես կենթանի եկեղեցիներում որտեղ Քրիստոսն է գլուխը եկեղեցու որտեղ եկեղեցու եղբայրները եւ քույրերը եկեղեցու ժողովուրդը Աստծո մարդիկ դրանք Աստծո կենթանի քարերն են եկեղեցին ասել եմ եւ կրկնում եմ դա շենք չէ եկեղեցին դա տերիտորիա չէ եկեղեցին դա անուն չէ եկեղեցին ես եւ դու ենք եկեղեցին Աստծո որդիներն են Աստծո որդիները կենթանի քարերը որոնցով հավաքատեղը իրար հետ միասին կկոչվի Աստծո տուն Աստծո եկեղեցի որի գլուխ կանգնած է Քրիստոսը դա այնքան հեռու է ինտերնետային կայքերի դա այնքան հեռու է YouTube-ում եկեղեցի որդեգրել դա այնքան հեռու է Facebook-յան էջերում եկեղեցի եւ հովիվներ որդեգրել ձեզ համար երբեք չմնաք երբ եկեղեցիները բացվեն այս on-line ծառայություններում մենք շնորհակալ ենք այս գերազանց գերագույն հնարավորության համար որի համար փառք եք տալիս Տիրոջը այս մեծ հնարավորության համար սակայն քեզ կոչ եմ անում երբ եկեղեցիները կմեկնարկեն իրենց ծառայությունները կբացվեն կսկսեն ծառայել խնդրում եմ անպայման գտի քո սրտին համաձայն եկեղեցի երբեք չմնաս այս ֆորմատի մեջ լավ սա վտանգավոր մի բան է եւ ուզում եմ որ մենք միասին հիմա աղոթենք լավ ամենալավ բան աշխարհում դա հնազանդությունն է հավատացեք դա հնազանդությունն է հատկապես Աստված դա խոնարհվելն է Տիրոջ առաջ խոնարհվել նրա ձեռքի տակ դա հնազանդվել Աստծո խոսքին դա սпасել Աստծո ժամանակներին այո եւ այսպեսով Աստծո գաղտնիքներ որոնք կնքված էին Դանիելի ժամանակներում եւ բացվում են մեզ համար մեր սերունդիս համար Աստծո հոգու հայտնությունով եւ գիտությունով հիմա ինչ նայեցինք եւ ինչ քննարկեցինք Աստծո ժամանակներ նայեցինք Աստծո գաղտնիքներ բացված կնիքներ հակաքրիստոս Իսրայել երկու ճրակակալ, երկու վկա, երկու ձիթենի, հազարամյա թագավորություն, գազանի նշան, երկնային Երուսաղեմ, լավ, եւ այս ամենը մեկ հարցի է պատասխանում։ Հիմա ինչ ժամանակաշրջաներում ենք մենք։ Կրկնում եմ վերջին անգամ 6-րդը շնորհքի ժամանակաշրջանը ավարտվում է, որի ավարտին կմեկնարկի 7-րդը կարճ վերջին 70-րդ յոթնյակի 7 տարիները նրանից հետո կսկսվի 8-րդ ժամանակաշրջանը մարդկության պատմության մեջ որին մենք անվանեցինք հազարամյա թագավորության ժամանակաշրջան իսկ հիմա եկեք աղոթենք լավ կարծում եմ ինձ հետ միասին հիմա կգաս աղոթքի մեջ լավ այս կարևոր թեմայի շուրջ աղոթելու համար լավ եկեք պատրաստվենք աղոթքի համար Երկնային հայր, որ դու Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով քո առջև են գալիս, հալելույա փառք ես, իհարկե, եղել եւ մնում են ողջ փառքերը քեզ, մեր Տեր, մեր Աստված, մեր Թագավոր Հիսուս, ես այն չափ օրհնված եմ Տեր, որ իմ նման չոր ճյուղին Տեր, պատվաստեցի դալար ձիթենու վրա Տեր, այնքան շնորհակալ եմ, որ մեզ քրիստոնյա հեթանոսներից Տեր, քրիստոնյա կոչվելու մեծագույն պատվին արժանացրեցի, երկնային Երուսաղեմում Տեր, քեզ հետ
ունենալու Տեր բաժին, պատիվ արեցիր հազարամյա թագավորությունում թագավորելու որպես քահանաներ, որպես Աստծո որդիներ եւ թագավորներ Տեր։ Շնորհակալ ենք, որ մեր բոլոր հանցանքները ներել ես Տեր, որ մեր բոլոր անօրենությունները, մեր բոլոր ամբարտավանություններն, ապստամբությունները քո դեմ անգամ Տեր, բոլորը ներված են եւ մեր մեղքերն ու հանցանքները կնքել ես, ձութապատել ես Տեր, հալելույա չհիշելու նպատակով։ Մենք շնորհակալ ենք, մենք օրհնված ենք, որ այն ժողովուրդն ենք, այն ազգն ենք, որի Աստվածը Տերն է։ Հալելույա, փառք ես Տեր, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք այս մեծ հնարավորության համար, որ դեռ շարժվում ենք Տեր 6-րդ ժամանակաշրջանի մեջ, որը կոչվում է շնորհքի, որ դեռ եկեղեցուն օգտագործում ես Տեր, արգելելու 7-րդը չմտնելու համար, որովհետև դու ուզում ես դեռ շատ մարդիկ դարձի գան, ուզում ես քո փրկության ծրագրի մեջ ներառվեն դեռ հարյուրավորներ, հազարավորներ եւ միլիոնավորները Տեր, եւ ինչու ոչ միլիարդավորները Տեր, դու դեռ շարունակում ես արգելել 7-րդ ժամանակաշրջանի ներխուժմանը, որովհետև այստեղ է քո գերազանց շնորհքը, այստեղ է որ մենք տեսնում ու ճաշակում ենք քո փառավոր շնորհքը, օրհնյալ լինես Տեր, մենք օրհնված ժողովուրդ ենք Տեր, մենք ապահով ժողովուրդ ենք, շնորհակալ ենք, որ վաղուց ի վեր ամբողից մեզ ազատեցիր, հանեցիր, առանձնացրեցիր, սրբեցիր եւ դարձրեցիր սուրբ ազգ, ընտիր թագավորական քահանայություն, փառք ես եւ այս ամենը բարձր է իհարկե միջին հասկացողությունից Տեր, բայց մենք գոհանում ենք քեզանից, գոհանում ենք այն ժամանակների համար, որ հազարամյա թագավորությունում պիտի թագավորենք քեզ, որ պիտի վայելենք գլուխը որպես ամբողջ երկիր մոլորակի Քրիստոսին, որ մենք վերջապես կճաշակենք, ինչ է նշանակում ունենալ բարի հովիվ, ունենալ արդար թագավոր մեր կյանքերի մեջ, որտեղ վերջ կդրվի կռիվը, լացը, պատերազմը, որտեղ չի լինի այլևս սուգ, որտեղ չեն լինի որդեկորույս մայրեր, որտեղ հող այլևս չի քաշի իր մեջ մարդկության արյունը, որտեղ այլևս Տեր չենք շնչի արյան հոտը, որտեղ այլևս չենք ապրի վախով, կասկածներով, տագնապներով լի, որտեղ չի թագավորի անօրենությունը, որտեղ կլինի Աստծո թագավորությունը, արդարություն, ուրախություն, խաղաղություն, Սուրբ Հոգու, ողջ փառքն ու պատիվը լինի Հորը Որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Հալելույա, փառք Տիրոջը։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, կրկին անգամ ավարտելուց առաջ ուզում եմ հիշեցնել բոլորին, ովքեր վերջում միացան մեզ, որ այստեղ եկեղեցու Facebook-յան էջի admin-ի էջում դրված է մեկ ծառայություն YouTube-յան հղումով, կխնդրեմ, որ անպայման բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, ուրեմն սեղմեք այդ պատգամի վրա, ինքը անմիջապես ձեզի կտանի մեր YouTube-յան ալիք, որտեղ դուք կբաժանորդագրվեք, կսեղմեք զանգակին, որպեսզի մեր ալիքից միշտ թարմացումներից տեղեկանաք դուք, շնորհակալ եմ, որ ինձ հետ եղաք այս ժամերի մեջ, շնորհակալ եմ, որ կիսեցիք ինձ հետ Աստծո խոսքը, փառք Տիրոջը, մի օրհնյալ գեղեցիկ հաճելի ու փափագելի հույս ունենք մեր ներսերում, որ մեր հոգիներում, որ ապրում ենք 6-րդ շնորհքի ժամանակաշրջանում, այն մասին, ինչը Դանիելը իր ժամանակների մեջ չտեսավ, բայց տեսնում ենք մենք, մեր սերունդի ներկայացուցիչները, մեր երեխաները, ամենաքաղցր եւ օրհնյալ բանը այն է, որ Աստված եկեղեցուն օգտագործում է, որ հալածանքի ունեղությունների եւ այդ անպատմելի սարսափելի չարչարանքների ժամանակները դեռ չգան իրենց իշխանության մեջ, փառք Հիսուսին, ամեն տեղ տեսեք Աստծո սերը, շնորհքը եւ ողորմությունը։ Եղեք օրհնված, կհանդիպենք հաջորդ կիրակին։